Նորմալ է, որ ազգային ժողովի բյուջեից հավելացած գումարից պատգամավորներին 3-ական միլիոն պարգևավճար են տվել։ Բայց այս երկրում ինչն է նորմալ, որ դա վիճարկեն նորմալ է, թե աննորմալ է։ Այն տեղով աննորմալություն է։ Այն զալը սարքել են ռեսլինգի ռինգ, իրար բոքսում են, միլիոններ ստանում։ Իսկ մեզ ասում 10,000 դրամ ավելացնենք, որ դե պետք է ծախսեն, պետք չի։ Նորմալ կա՞ դե բան։ Եվ ինչ կարելի է սպասել մի մարդուց, եթե կարող է գնա Ամերիկա, ելույթ ունենա, պատերազմը կռվելով, տանուլ տալով մենք բանի հասանք, պետականության հասանք։ Նա նորմալ մարդու խոսակցությունն է։